Սակսիսյունից եմ հավատարիմ ունեմ, կուրսակսիսյանը իմ այժմ ժողովուրդ։ Հա, բա այսօր եւ Միջանի շրջակայքի հավայրի նախարար Հակոբ Միջանի օգնական ճշտը։ Այս բանը։ Իսկ այսօր դուք ինչ էիք անում այն կամուրջի մոտ, որտեղ միջադեպը տեղի ունեցավ, հիմա էլ այստեղ եք։ Ոչ մի բան չէի անում, պաշտպանում էին քաղաքացիների իրավունքները։ Ես իրավունքն եմ ակցիան որ փակել։ Ես չեմ կազմակերպել, ես կանգնած եմ որպես ակտիվիստ, կանգնած եմ կառավարության կողքին, կանգնած եմ Փաշինյան Նիկոլի կողքի։ Իսկ ակցիայի մասին ինչպես եք իմացել, ո՞նց ստացեք, որ միանգամից դերեկությունները ստացա ու եկա։ Ասում եք եկել էիք պաշտպանելու, բայց հերբից նկարում էիք ընդհանեն, այդպես եք պաշտպանում։ Դա նկարելը ուղղակի ես նկարում էի նրա համար, որպեսզի նույն փաստարկները ես ունենամ, ինչ որ ունեք դուք, զուտ դրա համար։ Որպեսզի պաշտպանեմ իմ անվտանգությունը, հետագայում չսադրեք, սիրելի լրագրողներ, ես ես չեմ տրվել ուսադրանքներ։ Այստեղ օրինակ դիմադիր ուժերն են եկել եւ հանդավական, եկել եք նրանց աջակցել։ Եկել եք պաշտպանելու։ Ես չեմ պաշտպանում իրենց, առավել եւս իրենց չեմ պաշտպանում։ Եկել եմ ուղղակի քաղաքացական պարտք եմ տալի, տալիս եմ։ Լինելով պետության եւ կառավարության կողքին եւ մեր ոստիկանության կողքին։ Այսինքն մենք կարող ենք սադրել ոստիկանների։ Ես ինքս նախկին ոստիկան եմ, տեղեկացնեմ ձեզ, եւ դեմ քաղաքացիական կամ պարտքն է, նախկին ոստիկան չի լինում, ես միշտ կանգնած եմ իմ պետության կողքի։ Ու առհասարակ քննում եմ ձեզ մնալ սադրանքներից։ Սադրանք ո՞նց ենք։ Հարց ենք տալիս։ Ոչ։ Դուք ես հասկանում եմ դուք ձեր հարցը, ասում եմ, որ այստեղ խորոմի խաչմերուկում տեղի ունեցած միջավայրից կոնկրետ դեմքեր կան, մարդիկ կան, որոնք այստեղ են եւ պատրաստվում են այստեղ սադրանք։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Եթե չեն որտեղ դա սադրանք։ Որտեղ, ոչ, որտեղ։ Ոչ, այ հիմա դե տեսնում եք։ Հիմա մենք ձեզ հարց ենք տալիս։ Ոչ, այլևս չեմ պատասխանի։ Այլևս ես չեմ պատասխանելու ձեզ։ Ես միայն կարող եմ ասել Նիկոլ Վարչապետ, ու վсё շնորհակալ եմ ձեզ։ Ոչ, Նիկոլ Վարչապետ, Նիկոլ Վարչապետ, դու նախքին ոստիկան ես եք այդ բրճոտ։ Բրճոտը նախքին ոստիկան է այդ։ Մի սադրեք։ Պուտանկին դու ես արա, մի սադրեք։ Դա դա է նախքին ոստիկանը։ Honey.